Ոնց ուզում ես գրադանի հավեր ընդերցող։ Ոնց ուզում ես։ Երբ Անահիտին խնդրում ես ներկայանալ, անուն ազգանունից հետո հպարտ նշում է գրադարանի հավերժ ընթերցող։ Անահիտը միայն ազգային գրադարանում մեկ տարվա ընթացքում հասցրել է ընթերցել 1159 գիրք։ Կարդացել եմ տարբեր գրքեր, և գեղարվեստական, և գիտական, այսինքն և կուրսային աշխատանքներ գրելու համար, և ընդհանուր աշխատանքներ գրելու համար, շատ տարբեր ոճի գրքեր։ Չգիտեմ իրոք ոնց եմ հասել մի տարվա ընթացքում այդքան կարդալ։ Անահիտը բանասիրական կրթություն է ստանում, սովորում է 4-րդ կուրսում։ Նշում է, մասնագիտությունն ու համալսարանն էլ իրեն բերեցին գրադարան։ Հիմա օրն առանց գրադարան այցելելու չի պատկերացնում։ Շատ է սիրում դետեկտիվ գրականություն, բայց հիմա պատմավեպեր է շատ կարդում։ Իրավիճակով պայմանավորված կարծում եմ, լավ կլինի կարդանք պատմավեպեր շատ։ Իրենք մեզ շատ բան են սովորեցնում, Զորյան կարդանք, Դեմիրճյան կարդանք, վերջի շրջանում Պապ Թագավոր արշակն եմ կարդացել, նաև Վարազդատը, Թագուհին հայոց։ Ազգային գրադարանը իր հավերժ ընթերցողի համար նվեր ունի Սարոյան։ Անահիտին ու 4 ընթերցասերի այսօր գրադարանի տնօրենը անակնկալ նվեր մատուցեց։ Ընտրել են գրադարանում ամենասպասված հյուրերին։ Ազգային գրադարանի տնօրենի խոսքով միայն հունվարին, երբ տոների պատճառով աշխատել են 20 օր, գրադարան է այցելել 2000-ից ավելի ընթերցող։ Հաճախումների քանակը եղել է 22000-ից ավել, դա նշանակում է առնվազն ամեն մեկը գոնե այդ 20 օրվա մեջ 10 անգամ այցելել է գրադարան։ Մենք ունենք մոտ 140,000 ընթերցած գիրք, այսինքն տածք, դա նշանակում է միջինում յուրաքանչյուր ընթերցող մի ամսվա մեջ գոնե 70 գիրք պատվիրել է։ Գրադարանի տնօրենը փաստում է, հիմա ընթերցում են պարզապես տարբեր ձևաչափերով, հավելվածներով, PDF կամ EPUB տարբերակներով, կամ էլ լսում են աուդիո գրքեր։ Հիմա գրադարանն էլ փորձում է պայմանագրեր կնքել հեղինակների հետ, որպեսզի թույլ տան գրքերի էլեկտրոնային տարբերակները զետեղել նաև թվային գրադարանում։ Գրադարանը նվեր ունի նաև Թումանյանասերներին։ Հովհաննես Թումանյանի կենսամատենագիտության 6-րդ հատորը արդեն պատրաստ է։ Մենք նախկինում արդեն տպագրել էինք Հովհաննես Թումանյան կենսամատենագիտության նախկին հատորները, որոնք ընդգրկում են 1970-ից 2000 թվական ընկած ժամանակահատվածը, այս գրքում փորձել ենք պահպանել բոլոր չափորոշիչները, այսինքն տրամաբանությունը լինի շարունակական նախկինների հետ։ Այդ պատճառով այս գիրքը միայն մասնակի կառուցվածքային փոփոխություններ է կրել, բայց մատենագիտական նկարագրությունները լիովին համապատասխանում են պահանջվող չափորոշիչներին։ Ամփոփված են վերջին 20 տարիների ընթացքում Թումանյանի ժառանգության տպագրությունները, կյանքին և գործունեությանը նվիրված ուսումնասիրությունները։ Գրադարանի վարչական մասնաշենքի նախասրահում էլ գրադարանը նվեր ունի գրքասերներին, իհարկե գրքեր։ Ալլա Դավթյան, Արամ Գրիգորյան, ժամը լրատվական։